Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Արեմադյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Երաշտահարվածները Արեմադյան Հայաստանի խմելու և որոքելու ճյուղերուն։ Արցախ ընդդեմանվածներու համար շուրջ 650 առանձնատուն կկառուցվի։ Էրդողանը նույնիսկ չի բահել Սևրեն ունեցած իր վախերը։ Արեմադյան Հայաստանի դերսիմի 5000-ամյա Սուրբ Օջախները։ Ըստ ուսումնասիրության, բոլոր ցեղատեսակներու գադուներեն ամենաագրեսիվը վանագադուն է։ Մայրաթորը կազմակերպած է Արցախի պատմամշակութային ժառանգությունը ներկայացնող վավերագրերու ցուցահանդես։ Western Armenia TV-ի եթերով Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը խոսեցավ այժմ Արևելյան Հայաստանի մեջ ձավալով քննարկվող սահմանակցման և սահմանազատման թեմաներին։ Անդրադարձավ այս թեմայի հնարավոր զարգացումներուն և անոր Արեմադյան Հայաստանի վրա ունեցող հետևանքներուն։ Արմենակ Աբրահամյանը խոսեցավ նաև այն մասին, որ դարիներ շարունակ քիրքերու, քարտեզներու վրա Արեմադյան Հայաստանը նշված է որպես Թուրքիայի տարածք։ Ներկայացուց Արեմադյան Հայաստանի մեջ ապրող հայերու մտահոգություններն ու անոնց հուզվող խնդիրները ներկա իրավիճակով պայմանավորված։ Արեմադյան Հայաստանի Ադիյաման Սամոսադի մեջ երաշտի պատճառով չրամբարներու ճյուղերը նահանջած են։ Քաղաքի Գետրոնի խմելու ճյուղը կփաժնվի հերթականությամբ։ Հողագործներու փերքի գորուստը հասած է 60%-ի։ Բադյան մարմինները գայդարարեն, որ չրամբարներուն մեջ ճյուղի ձավալները հասած են մերած ձավալ գոչվող մագարտագին։ Այս տարի վերջին 50 տարվա ամենաձայրահեղ ու 4 տարին է, որ իրաստեցությունը ցկած է բոլոր ճրային աղբյուրներուն։ Ցավոք, ամբարտակները գցամքին, շրջակայքին գտնվող ճրամբարներու մեծ մասը չորցած է, ճրային ռեսուրսներուն մեջ լուր սակավություն կա։ Արցախի Ազող, Թրախտիկ, Քարինդակ և Ավետարանոց համայնքներեն տեղահանվածներու համար կգառուցվի շուրջ 650 առանձնատուն։ Գհայտնի Արցախի նախագահ Քրասենյակը, այդ առանձնատունները կգառուցվին Ասկերանի շրջանի Այքեստան և Նորաքյուղ համայնքներու վարչական տարածքներուն մեջ։ Բնակավայրերու շինարարությունը կիրականացվի Արցախի և Հայաստանի կառավարություններու ֆինանսական միջոցներով։ Ինչպես Արցախի նախագահ Քրասենյակը գոփոխանցե, առաջին բնակարանները պատրաստ կլան 2022 թվականին, իսկ շինարարությունը ամբողջությամբ նախադեսված է ավարտին հասցնել 2023 թվականին։ Պատերազմի հետևանքով Ադրբեջանի դիրապետության դագանցած շրջաններեն ընդհանուր առմամբ տեղահանված է 9396 ընտանիք կամ 38154 հոգի, ամենաշատ բնակիչները եղած են Հաթրութի, ամենաքիչը Շահումյանի շրջանին։ Էրդողանը սեպտեմբերի 19-22-ը գայցել է Ամերիկա Միացյալ Նահանգներ, որտեղ կմասնակցի ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեայի հանդիպմանը։ Կսպասվին չափազանց կարևոր փանակցություններ Բայդենի հետ, որոնց թեման թեր հստակ չէ։ Էրդողանը հանդես կգա ՄԱԳ-ի բարեփոխման նախաձեռնությամբ, ան կգարձե, որ Թուրքիայի նշանակությունը բավական մեծացած է մեծ լիգա դեպոխվելու համար։ Սուրիայի, Լիբիայի Արցախի հետ պատմություններն իդք Թուրքիան համարեց, որ իրավունք ունի լուծելու դարաձաշրջանային խնդիրը։ Արդյոք այդպես է և ինչպիսին է Ամերիկա Միացյալ Նահանգներու վերաբերմունքը Թուրքիայի հավակնություններու նկատմամբ։ Իր երկնակալության են ետք Բայդենի առաջին որոշումներեն մեկը հայերու թեմիրակորձված ցեղասպանության ճանաչումներ։ Ամերիկացի կոնգրեսականներեն մեկը, մեկնաբանելով այս որոշումը, ասավ, որ թեր կենդանի են մարդիկ, ովքեր կարող են վկայություն տալ 1915 թվականին դեղի ունեցածի մասին։ Հայցերու և վերանայումներու ուրվականը գարձես կվախցնե Էրդողանին։ Կոստանդուպոլիսի մեջ բնակվող մեր հայրենագից Գայուս Չալիկման, մեկնաբանելով Հայաստանին ուղված Էրդողանի թերական հաստակները, գսե, որ Էրդողանի նպատակը բարձ է խուսափիլ տարածքներու և փոխհատուցման վերաբերյալ հայերու պահանջները, և Արցախի մեջ արշավը կապված երանգ է։ Թուրքիան չի բահեր իր մտավախությունները Ամերիկա Միացյալ Նահանգներու և Եվրոպայի հավանական գործողություններու վերաբերյալ։ Արեմադյան Հայաստանը գողջուն է ամերիկացի պետական բաստոնյաներու թիրքորոշումը և գոհորդոր է եվրոպացի գործընկերներուն Էրդողանի քաղաքականությանը ցուցաբերել անաչար և արդար մոտեցում։ Սուրբ Օջախները, որոնք հայտնաբերված են 1968-1974 թվականներուն, Արեմադյան Հայաստանի դերսիմ նահանգի Չեմիշկեզեկ շրջանին մեջ հնագիտական բեղումներու ժամանակ կքնահատվին 5000 դարեգան, կբացահայտեն ընդանիք օջախկապի կարևորությունը։ Երկու Սուրբ Ադրուշանները, որոնք թվագրված են Քաղգոլիթյան Թարաշրջանի վերջին և Բրոնզեթարյանը սկիսվին, կգրավեն քաղաքի թանգարանի այցելուներու ուշադրությունը։ Թանգարանին մեջ կցուցադրվին մեղրամոմե պատրաստված քանդակներ, որոնք օգտագործված են տարածաշրջանի մեջ բաշտամունքի ձեսերու ժամանակ, քարեգործիքներ, որոնք կփաստեն քաղաքի հնագույն պատմությունը, դարբեր մեդաղները պատրաստված արարգաներ և կդաձոներ։
Այսպիսով դեսնենք, թե որքան հին է մարդկության կյանքի պատմությունը եւ մշակույթը Արեմտյան Հայաստանի մեջ։ Հելսինգի համալսարանի մեջ գադուներու փնավորության վարկի վերաբերյալ լայնածավալ հետազոտություններ կատարված են։ 26 տարբեր ցեղերու ավելի քան 4300 գադուներու հետ անցկացված հետազոտության ընթացքին բարձր է, որ ամենավաղկոտ տեսակը ռուսական գաբույտ գադուն է, իսկ վանագադուն, որը գահամարվի Արևմտյան Հայաստանի կենդանական աշխարհի ամենակարևոր ներկայացուցիչներեն մեկը, գահամարվի ամենաագրեսիվը։ Վարգանիշի մեջ ներառված Արևմտյան Հայաստանի վանագադուն գահամարվի նաև աշխարհի ամենահայտնի գադուներեն մեկը։ Մարդկանց նկատմամբ ամենաբարձր ագրեսիա ցուցաբերող այս տեսակը այլ գադուներու հետ հարաբերության մեջ ծրսևորված է քիչ ակտիվությամբ։ Մայրաթորի արխիվը միջազգային գրոնական ազատություն և խաղաղություն համաժողովի շրջանակներուն օրնությամբ Քարեկին II ամենայն հայոց կաթողիկոսի գազմագերբաձե արխիվային վավերագրերու և լուսանգարներու ցուցահանդես։ Այս մասին դեղեկացանք Մայրաթորի դեղեկատվական համագարկեն։ Ցուցահանդեսը կներկայացնի Արցախի պատմամշակութային ժառանգությունը 1933 թվականին, թեմի գազմալուծումը խորհրդային դարիներուն Արցախյան առհասարակ Ադրբեջանի ԽՍՀ-ի սահմաններուն հայտնված հայոց սրբավայրերու վիճակը, ինչպես նաև 1988 թվականին Արցախյան շարժման արդյունքին թեմի վերահաստատումը։ Հատկանշական են այն համատեղ հայտարարությունները, որոնք ստորագրված են հայոց հայրապետներու և Կովկասի մահմեդականներու հոգևոր առաջնորդներու կողմէ, կորձուն մասնակցությամբ ռուս ուղափար եկեղեցվո պատրիարքներու, համաշխարհային եկեղեցական գազմագերբություններու գսվի հաղորդակրության մեջ։ Առանցին ցուցահանակներով ներկայացված է դադիվանքը և Արցախի ոչնչացվող ու վտանգված սրբավայրերը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք համշենահայերեն երգ։ Իսա ինչպես աշխարհա էմեն դախարը վազա Էրգին քելուշ կուզի աստղ է բերնուշ կուզի Էրգին քելուշ կուզի աստղ է բերնուշ կուզի Ձսնի քայ միշնան հետ քեզի փութենուշ կուզի Դեսալովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական Գայքեցյան։ Մենացեք խաղաղությամբ։